Նայեք Պողոսի օրհնությանը, Թեսաղոնիկեցիներ 3:12։ Իսկ ձեզ աճեցնե եւ ավելացնե Տերը սիրով դեպի իրար եւ դեպի ամենը, ինչպես որ մենք էլ դեպի ձեզ։ Երբեմն եկեղեցին լցվում է թշնամիներով, եղբայրներ։ Այս ժողովը փոքրանում է, ուստի ես կտեղափոխվեմ մեկ այլ եկեղեցի։ Սա այն սատանան է, որը կարողանում է խաբել հովվին եւ ձեզ նույնպես, եւ թող Տերը ձեզ աճեցնի եւ առատացնի սիրով միմյանց հանդեպ, մարդիկ կավելանան եւ մենք կհարստանանք սիրով։ Պողոսը կարիք չուներ նվաստացնելու իրեն, քանի որ նա պետք է աճեր եւ առատանար սիրով նրանց հանդեպ։ Արեք այն, ինչ Աստված է ասում։ Մենք ունենք Աստվածաշունչ, որին պետք է հնազանդվենք, ոչ թե եկեղեցու առաջնորդին կամ այլ մարդկանց, այլ Աստծո հոգուն։ Նրանք, ովքեր հնազանդվում են Աստծուն, հնազանդվում են ճշմարիտին։ Աղոթենք։ Հայր, շատ շնորհակալ եմ յուրաքանչյուր խոսքի համար, որ խոսում ես մեր սրտերի հետ։ Հիմա մենք գիտենք, թե ինչպես վերափոխվել, որպեսզի կատարենք քո կամքը։ Շնորհակալություն, Տեր։ Լավ օր ունեցեք։ Bom dia.